Մեծ հավատացողներ արևին, մեծ հավատացողներ ճշմարտության, մեծ հավատացողներ անանցանելի արժեքներին և խորապես հավատացողներ Աստծուն։ Եվ այդ մեծ տեսիլքի մեջ, իր գործի և կյանքի մեծ առաքելության մեջ, Արմենը մշտապես կմնա որպես հավիտենական երազողը, հավիտենական տեսլապաշտը և հավիտենական հավատացողը։ Այսօր իրոք մեզ մոտ այդ արևի մեծ մի ճառագայթ պակասեց Հայաստանից երկրագնդից։ Միջակը չկա։ Բերինա չկարի խոսեք։ Ավելի աչքերը դի աշխատի, չկա աչքերը դի աշխատի։ Կան մարդիկ, որոնք գալիս են այս աշխարհ մի առաքելության, կրթել և դաստիարակել։ Դա տված էր Արմենին Աստծո կողմից։ Ինքը կարողացավ հավաքել իր կողքը հրաշալի մի թիմ, դա էլ է խոսում մարդու մասին։ Եթե ինքը չլիներ այդքան մարդկային, եթե չլիներ այդքան պոզիտիվ և բարի, ես համոզված եմ, որ տարիներ շարունակ ինքը չէր կարողանա այդ թիմը պահել իր կողքը։ Սաղաթան, հեռու տիպա ես, որ երկրորդ ձայնը ավելի ուժեղ են լսում, քան առաջին ձայնը։ Ու իրար հետ կոնտակտի մեջ եղեք։ Ինքը վստահում է, ինձ, ես էլ վստահում եմ միշտ Արմենին։ Անգամ շատ ժամանակ լինում էր, ես գրում էի նոր երգ և եթե մենք նույն համերգին մասնակցում էին, ես միշտ ասում եմ, Արմեն, խնդրում եմ, էլի լսի նոր երգը սա ու ինչ խորհուրդներ կտաս, ինչ կարող է, պետք է ուղեմ։ Մի հատ էլ անցնենք, Բալես, ով սոլոն երգում է իրա, կգա մեջտեղ երեխեք հետ, կաշխատի, կգնա հետ, փոխանակվում եք, հետո նոր կաշխատում եք կամերայի վրա, եղավ երեխեք ջան, հա։ Արմենը իմ տպավորությամբ փոքր այլ էր այն ամենայնիվ։ Նրա աշխատանքը ավելի շատ հետնաբերում էր կուլիսներում և տարիներ շարունակ զբաղվելով հատկապես երեխաների հետ, ինչը բացառիկ դժվարին աշխատանք է, նա իր ուրախությունը արվեստագետի իր հրճվանքը տեսնում էր այդ երեխաների ուրախության մեջ։ Չեմ կասկածում, որ ապագայում անսամբլին շատ ավելի արևոտ օրեր են սպասում և մենք մեր կողմից ազգային հեռուստատեսությունը պատրաստակամ է անել ամեն ինչ, որպեսզի իր նպաստը դրան բերի։ Դպրոց ի վերջո հիմնեց և ովքեր անցնում էին Արմենի այդ դպրոցը ստեղծած, անպայման, անպատճառ դառնում են անվանի ճանաչված մարդիկ։ Ապրում էր մեզ հետ, զարդարում էր մեզ ու կյանքը, իր լուր ներկայությամբ և ահրելի աշխատանքով։ Եվ որ հեռանում են այդպիսի մարդիկ, ինչպես Արմեն Դիվանյան, զարդարում են մեր հուշերը, կո հուշերը կեզ համար ավելի թանկ է դառնում։ Աշխատել, շատ-շատ աշխատել, որ կարողանանք հասնենք Արմենի բոլոր տարածներին։
Հավության, եկեմ են ձեզ բեր,